հպարտանում ենք մեր ճարտարապետությամբ ու իրավունք ունենք հպարտանալու, բայց վերջին տարիներին, այսինքն ես ներկայացնում ունեմ ժամանակակից ճարտարապետության մեջ, մենք կամ մոռացել ենք, կամ աչքաթող ենք արել, կամ չգիտեմ, ինչո՞ւ մի պատճառով հաշվի չենք առել ճարտարապետական կառույցներում ակուստիկայի կարևորագույն նշանակությունը։ Դեռ սովետական տարիներին մենք բնականաբար զբաղվում էինք ակուստիկ այդ խնդիրներով, բայց չկային այն մասնագետները եւ այն հաշվարկային միջոցները, ծրագրային միջոցները, որոնք հիմական կոմպյուտերիզացված են մեր դարում, եւ շատ բարդ է ակուստիկայի խնդիրները լուծել։ Այժմյան տեխնոլոգիաները թույլ են տալիս դեռ չկառուցված դահլիճում հաշվարկել ձայնի տարածման բոլոր ճանապարհները տվյալ տարածքում, տեսնել արդյունքը, լսել արդյունքը։ Պատվիրատու կողմը մինչև շինարական աշխատանքները սկսել է, ինքը արդեն գիտի, թե ինչ խնդիր կարելի է լուծել, ոնց կարելի է լուծել ու ինչ կարժենա դա։ Հաշվարկների արդյունքում ստացած պարամետրերը, եթե չասեմ 100, ապա 99%-ով համակնելու են իրականության հետ։ Նրանք փորձեցին անել ակուստիկ հաշվարկները դահլիճի համար, որը մենք նախագծում ենք էջ միացնում Տեհարանի հետնամասում, և աշխատեցինք միասին բավական ժամանակ, ու ստացվեց ամեն դեպս նախագծային դեռ տարբերակում լավագույն պայմաններ ակուստիկայի համար։ Բավականին երկար ժամանակ անցել է բայց, երբ որ մենք սկսեցինք առաջի քայլերն անել, այսօր ադրությամբ ունենք որոշ դահլիճներ, այս դահլիճներն հենց դրա ապացույցներից մեկն է, դահլիճ, որտեղ հաշվի առնված այն, ինչ որ պետք է ակուստիկ տեսակետից, հաշվի առնված մինչև շինարական աշխատանքները, այստեղ այդքան աշխատանքը արած ակուստիկ տեսակետից, որը տեսանելի չի սովորական աչքի համար, այսինքն ինքը ոչ խանգարում է դիզայնին, բայց անում է այն, ինչ որ ինքը պարտավոր անում։ Մեր հպարտությունը հիմնականում դա մեր թանգարանն է, իհարկե այս չքնաղ դահլիճը, շոումաստեր կազմակերպությունը բախներից բերեց, իրենք մրցույթով հաղթեցին և ապացուցեցին իրենց բարձր պրոֆեսիոնալիզմը։ Ինքը ակուստիկան, քանի որ ունի բավականին լայն շրջանակ խնդիրների, երբ որ այդ խնդիրը լուծում ես, պետք է հասկանաս, թե ինչ նպատակի է ծառայելու այն տարածքը, որի համար դու աշխատում ես։ Որտեղ կա բարձրախոս, որտեղ մարդը պետք է խոսի, ակուստիկան կարևոր է այնքանով, որ նախ առաջինը հյուրի համար ձայնը, որ տարածվում է, հիմնականում լինում է բարձր, լինի շատ ճիշտ, չառաջացնի գլխացավ, հա, ու դիսկոմֆորտ չստեղծի, արձագանքներ չունենա, ավելորդ ձայներ չպարունակի իր մեջ, ու իհարկե ակուստիկան կարևոր է շատ երգչի համար, որպեսզի երգչի կարողանա լավ երգել ու ճիշտ երգել։ Առաջին քայլով ասես մենք լուծեցինք խնդիրը, ստացանք ակուստիկ լավ միջավայր, բայց կա եւս մի խնդիր, քանի որ այդ դահլիճները իրենց չափսերով բավականին մեծ են, բնականաբար այստեղ կա խնդիր նաեւ լսելիության հետ կապված, լսելիության խնդիրը արդեն լուծվում է էլեկտրոնային ակուստիկայով։ Հանդիսությունների սրահներում, հասարակական վայրում և մարդաշատ տեղերում, որտեղ անցնում են տոնական միջոցառումներ, շատ կարևոր է ստանալ ակուստիկ կոմֆորտը, որպեսզի այդ միջոցառումները անցնեն շատ հարմարավետ և ճիշտ մթնոլորտում։
մենք կոնցեպտուալ խնդիր էինք դրել մեր առջև, որպիսի լինի տեխնոլոգիապես հագեցած եւ զարգացած սրահ միջազգային նորմերին համապատասխանող։ Եվ այդ պատճառով մենք որոշեցինք համագործակցել շոումաստերի հետ, քանի որ մեր կարծիքով նա հանդիսանում է լավագույնը։ Կապչունի էստեղ բարձախոսի տեսակը, արտադրողի որակը, դրանք էլ կապ չունի, որովհետեւ լավ ճարտարապետական ակուստիկա ունեցող դահլիճում վատ տեխնիկան էլ է հնչում, վատ համատաբար վատ տեխնիկան։ Այսինքն, ուրեմն խնդիրը պետք է լուծել ոչ թե սարքավորումների որակ կամ թանկ կամ էժան առնելու խնդրով, այլ առաջերտին ակուստիկայի խնդրով, երկրորդ հերթին արդեն ճիշտ տեղադրելու։ Համագործակցությունը այնքան խորն էր ու որակով, որ մենք այս անգամ նորից վստահեցինք շոումաստերը եւ արդյունքում ունենք մի հրաշալի ձայնային եւ լուսային էֆեկտներով հագեցած սրահներ, որի համար շատ շնորհակալ ենք, որի համար նաեւ հպարտ ենք, որի համար իսկապես կարող ենք ասել, որ գործ ունենք պրոֆեսիոնալ, գործ ունենք գիտակ կազմակերպության եւ գիտակ մարդկանց հետ։ Հայաստանի Հանրապետությունում ընդունված է ակուստիկա ասելով հասկանալ միայն ձայն կամ բարձրախոս։ Մենք զբաղվում ենք ճարտարապետական ակուստիկ հաշվարկներով, հետո նոր էլեկտրոնային ակուստիկ հաշվարկով, որոնք շատ սերտ կապակցված են իրար։ Մենք աշխատում ենք օնլայն ռեժիմում, որտեղ ունենք աշխարհով մեկ արտադրվող մեծ շինանյութերի բազա, որոնք ունեն իրենց ակուստիկ տվյալները, այսինքն չափումները լաբորատորիայում կատարված են, եւ ունենք բոլոր արտադրող ընկերությունների բարձրախոսների բազան, որոնցից օգտվում ենք։ Խնդիրը համապարփակ լուծում ստանա մեր միջոցով, մենք ինքներս անում ենք եւ հաշվարկ եւ ունենք համապատասխան նյութեր, որոնցով կարողանում ենք լուծել այդ խնդիրները, որոնք որ շատ հեշտ են կիրառվում ու շատ մեծ էֆեկտիվությամբ են աշխատում նման տարածքներում։ Ինտալսի կորպորացիան բավականին լուրջ է վերաբերում իր այդ արտադրանքին ամբողջ աշխարհում։ Կարամ հպարտությամբ ասեմ, որ մենք արդեն ունենք երկու մասնակետ մեր կամպանիայում, որոնք ASCII կողմից սերտիֆիկատ ստացած են։ Նույնիսկ Թումոյի սեփականատերը զարմացած էին, որ Հայաստանում կա այդ հիմնարկությունը, որտեղ իրանք երբ որ դիմել էին ամերիկյան ASCII կորպորացիային, իրանք ասել են, որ մենք Հայաստանում ունենք ներկայացուցիչ, որը զբաղվում է այդ հարցերով, խնդրում եք կապնվեք իրենց հետ։ Շատ հետաքրքիր է, շինարարության ժամանակ ես այստեղ էի եւ արդեն գարիկը սկացինք, որ անպայմանորեն ուսումնասիրենք, թե նկատի առնելով, որ շատ աշակերտություն միաժամանակ պիտի լինի մեծ տարածքներում մեջ, առաջի օրից արդեն մտահոգությունը կար եւ կարեւորություն տալիս ենք։ Մենք մասնակետ բերեցինք Ամերիկայից եւ ուսումնասիրությունը վերջ արդեն ինքը առաջարկեց նյութեր, եւ որոնց մե միաժամանակ անդրադարձանք, որ շոումաստերը ունենա նյութը։ Եվ ես ուղղակի խորհուրդ եմ տալիս այն բոլոր մարդկանց ճարտարապետներին, ովքեր զբաղվում են նման խնդիրներով, դիմեն այս մասնագիտացված ֆիրմային, որոնք անպայման կանեն լավագույն նախագիծ եւ դահլիճները կստացվեն երազանց դահլիճներ ակուստիկայի իմաստով։ Մենք այսօրվածությամբ իլուր բոլորի ասում ենք, մենք ի վիճակի ենք անելու հաշվարկներ ոչ պակաս մակարդակի, քան անում են մնացած երկրներում։